Հայաստանի լորու մարզի Լեռնապատ գյուղն է։ Այստեղ, ինչպես Հայաստանի մյուս բնակավայրերում, աշակերտներն առավոտյան հաճախում են դպրոց։ Այստեղ սովորում է 230 աշակերտ։ Նրանք սերտում են իրենց դասերը, ակտիվ մասնակցում են դպրոցի ուսումնական ծրագրերին։ Բնականաբար կան առաջադրանքներ, որոնք աշակերտները կատարում են դասագրքերից, և կան նաև առաջադրանքներ, որոնց համար անհրաժեշտ է լինում հանրագիտարան կամ ինտերնետ։ Հայալեզու ամենատարածված հանրագիտարանը 20-րդ դարում տպագրված հայկական սովետական հանրագիտարանն է, իր 13 հատորներով, բայց այն այնքան էլ տարածված չէ և չես գտնի շատերի տանը։ Ինչ վերաբերում է ինտերնետում հայերեն ինֆորմացիա գտնելուն, ժամանակին դա այնքան էլ հեշտ չէր, որովհետև 21-րդ դարում 2001-ի հունվարի 15-ից գործարկված առաջին ազատ թվային հանրագիտարանում Wikipedia-ում հոդվածները տեղադրվում էին անգլերենով։ Հայերեն Wikipedia-ում առաջին հոդվածը գրվել է 2005 թվականին, Հայաստան հոդվածը։ Այնուհետև կամավոր խմբագիրներ ստեղծել են տարբեր հոդվածներ, բայց իրենց թիվը այնքան մեծ չէր, որպեսզի շատ մեծ թափով զարգանար հայերեն Wikipedia-ն։ Մենք դիմեցինք Wikimedia հիմնադրամին, որպեսզի Հայաստանը նույնպես ունենա Wikimedia կազմակերպություն։ Մենք 40-րդը եղանք, և Wikimedia Հայաստանը տարածաշրջանը միակ կազմակերպությունն է, որ ունի իրավունք տարածել Wikipedia նախագծերը և Wikimedia մյուս բոլոր նախագծերը։ Wikimedia Հայաստանը նպատակ է դրել Wiki նախագծերի միջոցով վերափոխել հայ երիտասարդի հոգեբանությունը, դարձնել լավատես, իր ուժերին վստահ, ստեղծարար և հաջողակ։ Ուսումնասիրեցինք տարբեր երկրների փորձը, թե ինչպես է զարգացել իրենց լեզուներով Wikipedia-ները, և հասկացանք, որ ուղղակի կրթության մակարդակը այնքան բարձր է, որ դասախոսները, ուսանողները գիտակցում են կարևորությունը Wikipedia-ի, և իրենք խմբագրում են, իրենց գիտելիքներով կիսվում են, և իհարկե և օգտվում են, կարդում են Wikipedia-ն։ Մենք ուրեմն հասկացանք, որ մի քանի օրով workshop-երը բավարար չի, և մտածեցինք, ինչ նորամուծություն կարող ենք անել, որպեսի այապես թրիչկային զարգանա հայերեն Wikipedia-ն։ Ուրեմն երկու գաղափար, որ աշխարհում ոչ մի ուրեմն Wikimedia չէր կիրառել, Wikimedia Հայաստանին է դա, Wiki ճամբարները և Wiki ակումբները։ Տարին երկու անգամ Wikimedia Հայաստանը կազմակերպում է Wikipedia-ի դասընթացներ ուսուցիչների համար։ Այն ուսուցիչները, ովքեր գնում են իրենց ուրեմն դպրոցում կամ իրենց գյուղում, ակտիվ իրենք խմբագրում են, արդեն դառնում են լավ ուրեմն խմբագիր, այդ գյուղում մենք հիմնում ենք ակումբներ, իհարկե եթե հովանավոր ենք ունենում։ Առաջին Wiki ակումբը բացվեց Գյումրիում։ Արդյունքներից պարզ դարձավ, որ նպատակահարմար է Wiki ակումբներ ստեղծել գյուղերում, որտեղ պատանիներն ու երիտասարդներն ավելի հակված են ներգրավելու ակումբի աշխատանքներում։ Երկրորդ ակումբը ստեղծվեց Արևածագ գյուղում։ Լեռնապատ գյուղում Wiki ակումբ ստեղծելու որոշում Wikimedia Հայաստանը կայացրեց շնորհիվ այդ գյուղի բնակիչ Արմենուհու, ով 2014 թվականին ճանաչվեց հայերեն Wikipedia-ի լավագույն խմբագրող։ Մենք հրավիրեցինք իրեն մրցանակը տալու, բայց ինքը չեկավ։ Ստիպված ես ու Wikimedia Հայաստանի աշխատակիցներից մեկը, Լիլիթը, միասին եկանք Արմենուհուց տուն, ուրեմն մրցանակը հանձնելու։ Այնուհետև խոսակցությունից հասկացանք, որ ինքը դեմ չի լինի համակարգել Լեռնապատում, եթե ակումբ հիմնենք, մի ամսվա ընթացքում և հովանավոր գտանք, և հովանավորը գնեց լապթոփեր, կահավորեց սենյակը, գյուղապետարանը տվեց սենյակ, մի խոսքով արդեն մի ամիս հետո անցան աշխատանքի։ Արմենուհին գյուղի դպրոցում աշակերտներին պատմեց Wikipedia-ի, Wiki բառարանի և մյուս նախագծերի մասին, այն մասին, թե ինչպես տարբեր երկրներում բնակվող մարդիկ, առանց պարտադրանքի և վարձատրության, իրար օգնելով, միմյանց գրածը ստուգելով հանրագիտարան են ստեղծում, որից անվճար օգտվում են բոլորը։ Այսպիսով, ակումբի ստեղծումից հետո գյուղի 10-ից 17 տարեկան պատանիների շուրջ 80%-ը ոգևորված ներգրավվեց խմբագրման գործում։ Երեխաները մեզ մոտ գալիս են շաբաթը 5 օր, օրը
4-ից 5 ժամ, իհարկե երկու հերթով են գալիս, ոչ միայն սովորում են խմբագրել տարբեր վիկինախագծերում, այլև սովորում են օգտվել համակարգչից, սովորում են թարգմանություններ կատարել, տարբեր բառաններից են օգտվում, ոչ միայն ռուսերենից հայերեն են թարգմանում, այլև հայերեն բառեր են սովորում, հայերեն բառերի բացատրություններ են սովորում։ Սա ուրեմն կազմակերպում է իրենց ժամանակը, նույնիսկ իրենց դասերը ավելի լավ են սովորում եւ պատկերացրեք, որ հաճույքով արած գործով նրանք ավելի լավ են կրթվում։ Վիկի ակումբում գյուղի պատանիներն ու երիտասարդները ոգևորված զարգացնում են հայերեն Վիկիպեդիան եւ Վիկի բառարանը, մեկ ամսում ստեղծելով միջինը 1500 հոդված։ Սկզբնական շրջանում սկսեցի խմբագրել Վիկի բառարան։ Ունեմ 3500 բառ մոտ, սակայն կարծես ինձ չբավարարեց Վիկի բառարանը եւ սկսեցի խմբագրել Վիկիպեդիա մարդին։ Ես խմբագրում եմ Վիկի բառարանում, սակայն ունեմ որոշ հոդվածներ Վիկիպեդիայում։ Մեկ տարի է գալիս եմ Վիկի ակումբ, ունեմ որոշ բառահոդվածներ, իմ ամենաերկար բառահոդվածը եղել է խոսք բառահոդվածը, որը եղել է նաև օրվա հոդված։ Վիկիպեդիա ես խմբագրել սովորել եմ իմ քույրիկից։ Ես Վիկի բառանում խմբագրում եմ մոտ 1 տարի, ես ունեմ 7500-ից ավելի բառ հոդված։ Ներկայումս 50-ից ավելի հոդվածներ ունեմ Վիկիպեդիայում տարբեր թեմաներով, հիմնականում ֆուտբոլիստների մասին։ Ամենահաջողված հոդվածս Զլատան Իբրահիմովիչ ֆուտբոլիստի մասին հոդվածն է, որը ի դեպ գնահատման փուլն անցել է, հիմա գտնվում է քվեարկության փուլում, որպեսզի ընտրվի ընտրյալ հոդված։ Օրվա հոդված ունենալու համար հեղինակը պետք է գրի ծավալուն եւ առավելագույն տեղեկատվությամբ։ Համաձայնեք, որ հրաշալի գաղափար է նմանատիպ ակումբի օգնությամբ մի խումբ պատանիների ու երիտասարդների շեղել վտանգավոր ու անպետք զբաղմունքներից, մանավանդ որ Վիկի ակումբի օրինակն ունի իր շղթայական ազդեցությունը։ Ունեմ տարբեր ազգականներ եւ ընկերներ, որոնք խմբագրում են ոչ լեռնապատի Վիկի ակումբում, եւ երբ որ ես նրանց պատմեցի այդ մասին, նրանք ցանկացան եւս խմբագրել եւ Վիկի ակումբի բացակայության պայմաններում տանն է խմբագրում։ Գյուղերում, որտեղ ժամանցի վայրեր ու հնարավորություններ չկան, Վիկի ակումբը երեխաների համար հնարավորություն է դպրոցից ու դասերից հետո զբաղվելու իրենց համար հաճելի գործով, անիմաստ չվատնելու ազատ ժամանակը ու առավել ևս չձանձրանալու։ Ծնողներն էլ իրենց հերթին ավելորդ անհանգստություն չեն ունենա, թե ուր են կամ ինչով են զբաղված իրենց զավակները։ Ակումբը բացվելու առաջին իսկ օրից մեր երեխաների մոտ մեծ հետաքրքրություն առաջացավ ակումբի աշխատանքների հետ կապված։ Որպես ծնող ես անհանգստանում էի, որ իրենք չեն կարող հասցնել իրենց ուսումի դպրոցի հետ մեկտեղ, սակայն տեսնելով, որ Վիկիպեդիան նրանց վրա լավ է անդրադառնում, նրանք ուսման նկատմամբ նույնպես շատ ուրախ էին, եւ հետո Վիկիպեդիան նրանց տվեց հնարավորություն համագործակցել իրենց տարիքի այլ երեխաների հետ, դառնալ ավելի փոխզիջող, ավելի համագործակցող, ավելի մրցակցող, ինչը այժմ մեր հանրապետության կրթության բնագավառում ինձ թվում է գերնպատակ է։ Եթե դուք հիմա դիտում եք այս ֆիլմը եւ հնարավորություն ունեք օգնելու, որպեսզի Հայաստանի որևէ գյուղում Վիկի ակումբ ստեղծվի, իմացեք, որ ձեր իսկ օգնությամբ մասնակից եք դառնալու գրագետ եւ պատասխանատու սերնդի կերտմանը։ Վիկի ակումբը միշտ կարողանում է դառնալ նոր հետաքրքրությունների բացահայտման ու ժամանցի սիրելի վայր։ Տարբեր միջոցառումներ են կազմակերպում մեր Վիկի ակումբի ակտիվ մասնակիցների հետ, մեծ բառահոդված են գրել, շնորհավորում ենք տվյալ մասնակցին, ոգևորում ենք, նաև էքսկուրսիա են գնում, այստեղ նշում ենք իրենց ծննդյան օրերը, մեր Վիկի ակումբի ծննդյան օրն ենք նշում, համարյա ամենամիս միջոցառում ենք անում եւ երեխաները մասնակցում են։ Հույս ունեմ, որ նման ձեռնարկումը կշարունակվի եւ Հայաստանի այլ գյուղերում եւս, ինչպես մեր գյուղի երեխաները կուրախանան, բոլոր երեխաները իրենց հետաքրությունների ոլորտ շրջանակը լայնացնելու առումով։ Ներկայումս Հայաստանում արդեն գործում է 6 Վիկի ակումբ։ Նախապատրաստական փուլում են եւս 3-ը։ Մեկ ակումբ էլ գործում է Արցախում։ Երեխաների եւ պատանիների համար ուսանելի եւ հետաքրքիր ժամանց կազմակերպելու մտադրությամբ Վիկիմեդիա Հայաստանը նպատակ է դրել երկրի ապագայով մտահոգ անհատների եւ կազմակերպությունների աջակցությամբ Վիկի ակումբներ հիմնադրել Հայաստանի եւ Արցախի բոլոր բնակավայրերում։ Դուք հիմա գիտեք սերունդ կրթելու մի պարզ գործիքի՝ Վիկի ակումբի մասին։ Ստեղծիր քո գյուղի, քո նախընտրած բնակավայրի ակումբը։ Փոփոխություն մտցրու պատանիների ու երիտասարդների կյանքում, որ տարիներ հետո հպարտ ու գոհ լինես կատարածդ ճիշտ ներդրման համար։
Եթե դուք ուզում եք ձեր լուման ունենալ Հայաստանում կրթված, աշխատասեր, նպատակասլաց սերունդ ունենալու համար, կարող եք միանալ մեր մեծ հովանավորներին, շատ բան պետք չի դրա համար, ընդամենը մի քանի համակարգիչ, ինտերնետ կապ և կահավորում սենյակի։ Միացեք մեր մեծ հովանավորներին։ Լեռնապատի Վիգի ակումբն արդեն 1 տարեկան է։ Այսօր ակումբում աշխատանքներն ավարտված են։ Այս գյուղում պատանիները պարապությունից չեն ձանձրանում ու չեն տանջվում վաղը ինչը մանելու հարցից։ Վաղը իրենք նորից գալու են շատ սիրելի ու արդեն շատ հարազատ Վիգի ակումբ։